Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Այսօր Մոսկվայում կայանալու է Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի փոխվարչապետերի աշխատանքային խմբի հանդիպումը, հաղորդում են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից, հավելելով, որ այս պահին հանդիպման օրակարգից մանրամասներ հայտնի չեն։ Նախորդ շաբաթ Սոչիում Փաշինյան-Ալիև-Պուտին հանդիպումից հետո հայտարարվել էր, որ եռակողմ պայմանավորվածությունների մասին ավելի հստակ կասվի այս շաբաթ փոխվարչապետերի հանդիպումից հետո։ Վաղը սպասվում է Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարների հանդիպում Շվեդիայում, ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակում։ Մինչ այդ Եվրախորհրդանի պատգամավորները Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների հետ քննարկել են, արդյոք Բրյուսելը արել և անում է հնարավորը Հարավային Կովկասում նոր բախումներ կանխելու և գերիների վերադարձնելու ուղղությամբ, և ինչու է Եվրամիությունն այս հարցում մնացել լուսանցքում։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները վաղը ևս մեկ հանդիպում կունենան Շվեդիայում, ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում։ Այսօր Եվրախորհրդանում հայտարարեց Միության արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչ Լյուկ Դիվինը։ Եվրոպացի պատգամավորները խորհրդարան էին հրավիրել Հարավային Կովկասի հարցերով զբաղվող Միության երկու բարձրաստիճան պաշտոնյաների պարզելու, ինչ իրավիճակ է տեղում նոյեմբերի 9-ի հրադադարից մեկ տարի անց, և ինչ է անում Բրյուսելը արևելյան գործընկերության անդամ երկու երկրների միջև հարաբերությունները կարգավորելու համար։ Իրավիճակը շարունակում է մնալ լարված, տեղեկացրեց Եվրահանձնաժողովի արևելյան հարևանության գծով ղեկավար Լորենս Մերեդիթը։ Ես հարևանության հարցերով հանձնակատար Վարհեի հետ մասնակցել եմ Կովկասի 3 երկրներում արտգործնախարարների հետ հանդիպումներին մի քանի շաբաթ առաջ։ Դա հենց Հայաստանի և Ադրբեջանի միջև ողբերգական բռնությունների վերսկսման օրն էր, կամ դրանից քիչ առաջ։ Ես ուզում եմ մեր կողմից շատ հստակ ընդգծել, Եվրահանձնաժողովը ծայրաստիճան հանձնարու է անել ամեն բան, որ կայուն խաղաղությունը հնարավոր դառնա իշխան Կովկասի բոլոր երկրների։ Enable a sustainable peace in the interests of all the countries of the Caucasus. Այդ նպատակով Եվրահանձնաժողովը անցած տարվա պատերազմից հետո 17 միլիոն եվրո է տրամադրել որպես մարդասիրական աջակցություն։ Քննարկում ենք նաև հնարավոր բոլոր տարբերակները կողմերի միջև հաղորդակցությունն ամրապնդելու, ինչպես նաև ներդրումներ անելու համար, հատկապես հակամարտությունից տուժած շրջաններում, հայտարարեց Եվրահանձնաժողովի ներկայացուցիչը միաժամանակ ընդգծելով. հնարավոր բոլոր ծրագրերն ու նախագծերը քննարկվում են մեկ սկզբունքով. դրանք պետք է բխեն բոլոր կողմերի շահերից։ Բրյուսելը հանձնարու է նպաստել տարածաշրջանի կայունությանն ու անվտանգությանը, բայց մեր հնարավորությունները սահմանափակ են, իր հերթին ընդգծեց Միության արտաքին քաղաքական գերատեսչության արևելյան գործընկերության և Ռուսաստանի գծով փոխտնօրեն Լյուկ Դիվինը։ Ակնհայտ է, որ իրավիճակը մեծապես գտնվում է զինվորականների ձեռքում և նրանց, ովքեր զորք ունեն տեղում։ Այդ պահին դա լոկ Ռուսաստանն է։ Դիվանագիտական պարզաբանումները, սակայն, պատգամավորներից ոչ բոլորին էին գոհացնում։ Մոտ մեկ ժամ շարունակված քննարկման ընթացքում քաղաքական տարբեր թևերի և տարբեր երկրների ներկայացուցիչներ գրեթե նույն հարցն էին բարձրացնում. արդյոք Բրյուսելն արել է ամեն հնարավորը բախումները կանխելու, գերիներին վերադարձնելու և նախաձեռնությունն իր ձեռքը վերցնելու համար։ Համաձայն եմ, որ ուժը այն մարդկանց ձեռքում է, որոնք զորք ունեն տեղում, բայց դա չպետք է արդարացում լինի, որ Եվրամիությունն առավել մեծ ներգրավվածություն չունենա, հայտարարեց Եվրախորհրդանում Հարավային Կովկասի հետ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Կալյուրանդը, հավելելով. Բրյուսելն առայժմ լուսանցքում է համաձայնությունները, որոնք ձեռք են բերվել, գերիների փոխանակումը, որ կատարվել է, հրադադարը, որ կնքվել է, ամենը արվել է Ռուսաստանի միջնորդությամբ։ I see a new trend. Azerbaijan refuses to put on agenda Nagorno-Karabakh. Ես նոր միտում եմ տեսնում, Ադրբեջանը մերժում է օրակարգ մտցնել Լեռնային Ղարաբաղը, հարցը, որ նրանք ուզում են ցույց տալ, հակամարտությունն է Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Ինչ վերաբերում է հաղորդակցության միջոցների բացման, այս հարցում ես դրական փոփոխություններ եմ տեսնում, բայց միաժամանակ չեմ ուզում կիրառել միջանցք բառը, սակայն այդ տարածքը լուրջ լարվածություն է ստեղծում։ Մինչ Հայաստանը ուզում է վերադառնալ ճանապարհներին, որոնք օգտագործվում էին նախկինում, խորհրդային տարիներին, Ադրբեջանը նորերն է ուզում, և այստեղ իմ հարց
հարցն է, ինչ կարող է անել Եվրամիությունը եւ ինչպես կարող է իր քաղաքականությունը կատարելագործել։ I do see there are positive improvements, but at the same time the location of the connection, I do not want to use the word corridor. Ի պատասխան Եվրամիության արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչ Լուգդիվինը պնդեց. Բրյուսելն անում է այն, ինչ կարող է անել։ Բարձրաստիճան դիվանագետը կտրականապես մերժեց քննադատությունը, թե արվածը բավարար չէ։ Հավելյալ ինչ կարող է արվել Եվրամիության կողմից ռազմական ուժի բացակայության պայմաններում։ Եվ ի դեպ, ԵԱՀԿ Մինսկի խմբում ոչ միայն Ֆրանսիան, այլև Միացյալ Նահանգներն էլ զորք չունի տեղում։ Եվ երբ հրացանները կրակում են, ինչը եղավ անցած տարի, շատ բարդ է դիվանագետների համար դա կանխել կամ կանգնեցնել։ Անդրադառնալով միջանցքի շուրջ Բաքվից հնչող պնդումներին, Եվրամիության արտգործնախարարության ներկայացուցիչը նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունը մեջբերեց, փաստելով, որ այնտեղ խոսվում է ոչ թե միջանցքի, այլ տնտեսական բոլոր կապերի ապաշրջափակման մասին։ Միաժամանակ, որևէ բարձր ասած, այդ ճանապարհի տեղանքի հարցում հայկական կողմի բարձրաձայնած մտահոգությունների վերաբերյալ։ Խոստումնալից չէր նաև եվրոպացի դիվանագետի արձագանքը պնդումներին, թե Բրյուսելը պետք է ավելին անի գերիների ազատ արձակմանը կամ տնտեսական վերականգնմանը նպաստելու համար։ Մենք մի կողմից քաջալերում ենք կողմերին ականաձերծման քարտեզները տրամադրել, մյուս կողմից ազատ արձակել բոլոր գերիներին եւ կալանավորվածներին, ինչն անհրաժեշտ է վստահությունն ամրապնդելու համար։ Բայց երկու կողմն էլ չեն համաձայնում։ Հայկական կողմն ասում է, թե արդեն տրամադրել է քարտեզները, Ադրբեջանն էլ հայտարարում է, որ այդ պահանջը համարժեք չէ, քանի որ ձերբակալվածները պատերազմի գերիներ չեն։ Այնպես որ կրկին դժվար է, մենք պատրաստ ենք ավելին անել նաեւ տնտեսական առողջացման համար, բայց դրա համար պետք է աղաղություն լինի, մասնավոր հատվածից ով ներդրում կանի տարածաշրջանում, որտեղ չգիտես երբ է հաջորդ բախումը կամ պայթյունը լինելու։ Համաձայնելով, որ արևելյան գործընկերության անդամ երկու երկրների միջև չդադարող հակամարտությունը ծայրահեղ մտահոգիչ է, Եվրամիության արտգործնախարարության ներկայացուցիչը միաժամանակ ընդգծեց. արևելյան գործընկերությունը խաղաղություն հաստատելու կամ հակամարտություն կարգավորելու հարթակ չէ, բայց ես ուրախ եմ, որ այն մնում է համաժեք ձևաչափ երկու երկրների համար, որոնք հաստատել են իրենց մասնակցությունը դեկտեմբերի 15-ի գագաթնաժողովին, ասաց նա։ Ի դեպ, չնայած պաշտոնական Երևանից շարունակաբար հնչող հայտարարություններին, թե միջազգային համայնքը պետք է ճանաչի, որ հայ-ադրբեջանական վերջին բախումները ոչ թե սահմանային միջադեպեր են, այլ Ադրբեջանի կողմից ներխուժում Հայաստանի ինքնիշխան տարածք, այսօր թե եվրոպացի պատգամավորները, թե Եվրահանձնաժողովի եւ արտգործնախարարության պաշտոնյաները խոսում էին միջազգայնորեն ճանաչված սահմանին արձանագրվող բռնությունների մասին, կարևորելով Սոչիում ձեռք բերված համաձայնությունները դեմարկացիայի եւ դելիմիտացիայի ուղղությամբ։ Մարտի 1-ի գործելի վերաբերյալ Եվրոպական դատարանի վճիռներից հետո Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն քննարկում է, թե ինչ քայլեր է արել Հայաստանի կառավարությունը դատարանի վճիռներն ու կարգադրումներն իրականացնելու առումով։ Եվրոպական դատարան դիմելուց գրեթե 10 տարի անց ՄԵԴ-ը մի շարք գործերով արձանագրել էր, որ Հայաստանի իշխանություններն են ժամանակ խախտել են դիմադիրների շատերի իրավունքները, նրանց ազատազրկելով եւ անգամ խոշտանգելով։ Ինչ գործողություններ են Հայաստանի իշխանությունները ձեռնարկել 2008-ի մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ Եվրոպական դատարանի վճիռներից հետո։ Այս հարցը մինչև վաղը քննելու է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն։ Երեկվանից մեկնարկած երրորդ քննության նպատակն է պարզել, թե Եվրոպայի խորհրդի անդամ երկրները, այդ թվում Հայաստանը, ինչպես են արձագանքել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռներին եւ առաջարկություններին։ Հայաստանի դեպքում Ստրասբուրգը քննում է 2008-ի հետ ընտրական իրադարձություններից հետո տարբեր քրեական գործերով անցած դիմադիր գործիչների, նաև առաջին նախագահի գործով Եվրադատարանի կայացրած վճիռները։ Ստրասբուրգյան դատարանը քննելով 13 տարի առաջ մայրաքաղաքի կենտրոնում տեղի ունեցած արյունալի իրադարձություններին առնչվող գործերի դեմ բողոքները, կայացրել է 1 տասնյակից ավելի վճիռներ եւ սահմանել, որ Հայաստանի կառավարությունը խախտել է ընդդիմադիրների մի շարք իրավունքներ, այդ թվում խոշտանգումների, ազատության եւ անձնական անձեռնմխելիության, արդար դատաքննության, հավաքների ազատության իրավունքները։ Եվրոպական դատարանն անցած 3 տարիներին վճիռներ կայացրել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի, նրա թիմակից Դավիթ Մաթևոսյանի, առաջին նախագահի նախընտրական շտաբի Շիրակի մարզի ներկայացուցիչ Կալանավայրերի վարչության նախկին պետ Մուշեղ Սաղաթելյանի, Աբովյան քաղաքում Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբի պետ Գրիգոր Ոսկերչյանի, ակտիվիստ Վարդգես Գասպարիի, Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Սմբատ Այվազյանի եւ այլոց գործերով Հայաստանի կառավարության արչեւ սահմանելով որոշակի պարտավորություններ։
Եվրոպայի խորհրդի պաշտոնական կայքեջում նշվում է, որ դեռ 2020-ին Հայաստանի կառավարությունը Ստրասբուրգին տեղեկացրել է, որ ընդդիմադիր գործիչներ Սմբատ Այվազյանի, Գրիգոր Ոսկերչյանի և Վարդգես Գասպարիի գործերով հատուկ ձեռնարկումների կարիք չկա, բացի արդար փոխհատուցումը։ Ստրասբուրգի դատարանի առաջարկություններին ի պատասխան Հայաստանի կառավարությունը նշել է, որ բացի փոխհատուցումներից անցած տարիների ընթացքում ընդդիմադիր գործիչներից շատերը արդարացվել են, իսկ Մուշեղ Սաղաթելյանին խոշտանգելու դրվագով այժմ քննություն է ընթանում։ Հայաստանի կառավարությունը նաև ընդգծել է, որ 2015-ի սահմանադրական փոփոխություններով սահմանվել է վնասի հատուցումը պետական մարմինների ոչ իրավաչափ գործողությունների դեպքում, նաև կատարվել են օրենսդրական փոփոխություններ սահմաններով խոշտանգումների դրույթը։ Նոր քրեակատարողական հիմնարկ է կառուցվել Արմավիրում, բարելավվել են բանտային պայմանները, հարցաքննության սենյակներում տեղադրվել են տեսանկարահնող սարքեր, նաև կոնկրետացվել են ազատությունից զրկելու ժամկետները։ Առողջապահության նախարարությունն այսօրվանից էլ ավելի խստացրեց հակահամաճարակային սահմանափակումները։ Այսուհետ չպատվաստված անձինք թեստի բացական արդյունքը գործատուին պետք է ներկայացնեն ամեն շաբաթ, նախկին երկու շաբաթի փոխարեն։ Կառավարությունը վստահ են, որ հենց իրեն ձեռնարկած վարչական լծակների կիրառման արդյունքում է, որ պատվաստվածների թիվը Հայաստանում ի վերջո փոքրինչ աճել է։ Հանրային առողջության մասնագետները մինչդեռ նկատում են, որ այնուամենայնիվ կովիդի ամենաթիրախային տարեցների խմբի մարդիկ այդպես են մնում են չպատվաստված։ Առողջապահության նախարարի հրամանով չպատվաստված աշխատողներն այսօրվանից գործատուին կորոնավիրուսի թեստի բացասական պատասխան պետք է ներկայացնեն 7 օրը 1 անգամ, նախկին 14 օրվա փոխարեն։ Հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանի գնահատմամբ սա կարող է նպաստել պատվաստումների թվի ավելացմանը։ Մասնագետը միևնույն ժամանակ ընդգծում է առաջին հերթին քայլեր պետք է ձեռնարկվեն ռիսկի խմբում գտնվողներին տարեցներին պատվաստելու համար։ Եթե մենք նայենք ստրուկտուրան, պատվաստ պատվաստվածների մեջ շատ մեծ տեսակարակշիր են կազմում հենց աշխատողներից, ում վրա մենք կարողանում ենք ազդել, բայց պետք է շատ լուրջ մտածել այդ ռիսկի խմբին, այսինքն տարեցներին, քրոնիկական հիվանդներին բերել պատվաստման դաշտ։ Եվ իհարկե այն մարդկանց, ովքեր գրանցված աշխատողներ չեն, ասենք գյուղատնտեսությամբ զբաղվող մի քանի 100,000 հայաստանցի։ Առողջապահության նախարարն այսօր հաստատել է նաև COVID-ի դեմ խթանիչ բուստեր դեղաչափով պատվաստում իրականացնելու ուղեցույցը։ Ըստ որի ամբողջական պատվաստումից հետո COVID-ով հիվանդացած եւ առողջացած քաղաքացին 6 ամիս անց կարող է նույն կամ այլ պատվաստանյութի եւս 1 դեղաչափ պատվաստվել։ Առաջնահերթությունը տրվելու է ռիսկի խմբերի անձանց։ Նախարարությունը նշում է նաեւ, որ 1 կամ 2 դեղաչափ պատվաստված անձը վերջինից առնվազն 4 շաբաթ անց կարող է պատվաստվել այլ պատվաստանյութով, համաձայն իր դիմումի ու գրավոր համաձայնության։ Վերապատվաստման համար, այսինքն խթանիչ դեղաչափը ստանալու համար, մենք սահմանել ենք 6 ամսյա ժամկետ։ Այսինքն քաղաքացին երկրորդ դեղաչափը ստանալուց հետո 6 ամիս հետո կարող է մոտենալ, ինչպես որ այն երկու դեղաչափներ ստացել եւ ստանալ խթանիչ դեղաչափը բուստերը։ Առողջապահության նախարարությունը վերջին օրերին խոսում է նոր խստացումների մասին։ Հունվարի 1-ից նախատեսվում է հանրային սննդի վայրերում մշակութային միջոցառումներին քաղաքացիների մուտքը թույլատրել միայն ՊՇՌ թեստի բացասական արդյունքով կամ պատվաստումը հավաստող փաստաթղթով։ Հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանը սակայն կարծում է, այս 1 ամսվա ընթացքում լուրջ ուսումնասիրություն է պետք անել, արդյոք իշխանությունները հնարավորություն ունենալու են կամ կարողանալու են պատշաճ վերահսկողություն իրականացնել։ Հակառակ դեպքում սա հերթական թղթի վրա մնացած որոշումը կդառնա։ Հավաստություն կա, որ դրա կիրառելիության նկատմամբ վերահսկողություն սահմանել ուղղակի հնարավոր չի լինի, դա էլ կբերի նրան, որ որոշումը կմնա թղթի վրա, մարդիկ մի բան կլսեն, բայց իրական կյանքում ուրիշ բան կտեսնեն, եւ ընդհանուր առմամբ սա որոշակի անվստահություն առաջացնի ընդհանուր հակահամաճարակային պայքարի միջոցառումների նկատմամբ։ Իսկ դա մեզ այսօր հեչ պետք չէ, հաշվի առնելով նաև նոր հայտ եկած վարակի տեսակները։ Հայաստանում պատվաստման գործընթացը մեկնարկել է ապրիլից, ամբողջական պատվաստում ստացել է բնակչության ընդամենը 15%-ը, ինչը տարածաշրջանում ամենացածր ցուցանիշներից մեկն է։ Եթե Հայաստանում ծրագրում են հունվարի 1-ից նոր սահմանափակումներ մտցնել, ապա հարևան Վրաստանում, որտեղ բնակչության 25%-ն է պատվաստված, այսօրվանից այսպես կոչված կանաչ անձնագրի համակարգն է գործում։ Ինչ է սա նշանակում? Փակ եւ բաց հանրային բոլոր վայրեր կարող են այցելել միայն ամբողջական պատվաստման
պատվաստված քաղաքացիները, վերջին 6 ամսվա ընթացքում COVID-ից ապաքինվածները, ՊՇՌ թեստի բացասական արդյունք ունեցողները, որոնց կանաչ կարգավիճակ տրվում է միայն 72 ժամով, իսկ rapid թեստի բացասական պատասխան ունեցողներին 24 ժամով։ Վերջին օրերին մի շարք երկրներում տարածվում է կորոնավիրուսային հիվանդության հարուցիչի նոր շտամը օմիկրոնը, որը նախնական գնահատականներով ավելի արագ է տարածվում։ Առողջապահության նախարարության փոխանցումը Հայաստանում այն դեռևս չի հայտնաբերվել։ Միջոցներ են կիրառվում դրա ներթափանցումը կանխարգելելու նպատակով։ Աֆրիկյան մի շարք երկրներից Հայաստան մուտքը սահմանափակվել է։ Այս շտամը առաջինը հայտնաբերվել էր Հարավային Աֆրիկայում։ Խմելու ջրի հունվարի 1-ից 20 դրամով թանկանալու մասին լուրը դժգոհությամբ է ընդունվել սպառողների կողմից, որոնց խոսքով ամենուրեք նկատվող թանկացումներին զուգահեռ իրենց եկամուտները չեն ավելանում։ Ջրի թանկացումը հակասում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախընտրական խոստմանը։ Մինչև 2024 թվականը Հայաստանում խմելու ջրի թանկացում տեղի չի ունենալու։ Չնայած վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2018 թվականի նախընտրական այս խոստմանը, խմելու ջուրը հունվարի 1-ից կթանկանա մոտ 20 դրամով։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 3 հաստատեց 2022-ի սակագների վերանայման վերաբերյալ Վեոլիա ջուրի այս տարվա օգոստոսի 9-ի ներկայացրած հայտը։ Քաղաքացիները տարակուսած են, իրենց եկամուտները չեն ավելանում, սոցիալական վիճակը չի բարելավում, իսկ թանկացումները շարունակվում են։ Արհասել են երկրում թանկացումները, ոնց հասկացա, բոլոր ասպարեզներում եղավ, եթե միջին աշխատավարձն բարձրանա, երևի նորմալ կդիտվի, բայց դրան զուգահեռ մեկը պետք է համեմատության մեջ մտնի, գոնե միջին աշխատավարձը ցանկացած տեղը պետք է բարձրանա։ Ջուրը թանկացավ, գազը թանկացավ, ասենք հացը թանկանում է, ծետը թանկանում է, ամեն ինչն էլ հիմա թանկացել է։ Թանկացում, միշտ թանկացում, մարդ մտնում սիտին, երվերը քայքայում, մանավանդ էս բանջարեղեն ու մշկերի բաժինը։ Բայց ընդհանուրն է շատ ամեն ինչը թանկացը, իր ժողովրդի աշխատավարձը ոչ տոշակը, ոչ մի բան չի արվել, դրա մասին է պետք մտածել, եթե մի մարդ իրան թույլ է տալիս, սենց ասեմ, մերսեդեսով մանգալ պետական թանգարժեք մեքենայով, իր ժողովուրդը ոչ մի բան չունի, դա պետք է չարվի։ Քաղաքացիների մեծ մասը արդեն մոռացել էր վարչապետի նախընտրական խոստման մասին։ Հիշեցումից հետո մի մասը շատ կտրուկ արձագանքեց, պնդելով, թե հերթական խոստումը չկատարած վարչապետը պետք է հրաժարական տա։ Եթե ինքը չի կարող անի, ինքը միանգամից պետք է հրաժարական տա։ Հիշում եք այդ խոստումը։ Ես չեմ հիշում, որովհետև ես անկեղծ ասում եմ, իրան առաջի անգամ ընտրել եմ ու հիմա ամաչում եմ։ Ոչ մի խոստում չեմ տեսնում իրականացված։ Ես ցանկացած թանկացմանը շատ վատ եմ վերաբերվում։ Կյանքը միայն վատանում է, գները բարձրանում են, աշխատավարձները չեն բարձրանում եւ այլն։ Եղան նաեւ այնպիսի քաղաքացիներ, ովքեր ըմբռնումով էին մոտենում այս որոշմանն ու արդեն հասցրել էին համակերպվել դրան։ Ոչ միայն մեր մոտ է այդ թանկացումները, դրսից է գալի։ Միրանք իրանց կազմակերպությունը։ Հա, չէ, բայց դուք եք վճարելու դրա համար։ Ինչ անենք, կվճարենք, փառք աստու, աշխատում ենք, կվճարենք։ Եթե արդեն թանկացը վերջացել, ուրեմն պետք է վճարեմ, ինչ անեմ։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախկին նախագահ Ինեսա Գաբոյանն ազատության հետ զրույցում նկատում է, այս ոլորտում ամենակարևոր հարցը պաշտոնապես հայտարարված 80% ջրային կորուստներն են, որքան շատ են կորուստները, այնքան սակագինը բարձր է, կարծում է ջրային ոլորտի մասնագետը, ընդգծելով, ըստ պայմանագրի Վեոլիա ջուր ընկերության ներդրումների արդյունքում կորուստները պետք է նվազեին։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարել է, որ իր երկիրը պատրաստ է տեղակայել ռուսական միջուկային զենք, եթե ՆԱՏՕ-ն ամերիկյան միջուկային զենքը Գերմանիայից տեղափոխի արևելյան Եվրոպա։ Այս եւ այլ լուրերի մասին մանրամասն տեսանյութում։ Ռուսաստանն ու Թուրքիան ազդարարում են դեկտեմբերի 3-ին նախատեսված Պուտին-Էրդողան հեռախոսազրույցի մասին, որի ընթացքում երկու առաջնորդները կքննարկեն, այդ թվում Ուկրաինայի շուրջ իրավիճակ, Անկարայի և Մոսկվայի միջև հրակաբանավեճ է ծավալվել Թուրքիայի նախագահի Ուկրաինայի հակամարտության հարցում Մոսկվայի և Կիևի միջև միջնորդի դեր ստանձնելու պատրաստակամության մասին հայտարարությունից հետո։ Ներուկրաինական հակամարտության կարգավորման հարցում Ռուսաստանի և Ուկրաինայի միջև Թուրքիայի միջնորդական դերի մասին խոսք լինել չի կարող։
հաջող։ Այսօրի պատասխան հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովանը եւ հավելել՝ մենք թույլ չենք տա Ռուսաստանը որպես այդ հակամարտության կողմ ներկայացնելու փորձեր։ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Բելարուսը պատրաստ է իր տարածքում տեղակայել ռուսական միջուկային զենք, եթե ՆԱՏՕ-ն ամերիկյան միջուկային զենքը Գերմանիայից տեղափոխի արևելյան Եվրոպա։ Նա չի մանրամասնել, թե Բելարուսը ինչպիսի զինատեսակներ է պատրաստ տեղակայել, միայն նշել է, որ իր երկիրը խնամքով պահպանել է անհրաժեշտ ռազմական ենթակառուցվածքները, որոնք մնացել են խորհրդային ժամանակներից։ Եվրամիության 11 երկրներում հաստատվել է կորոնավիրուսի նոր շտամմով օմիկրոնով վարակվածության դեպք։ Հիվանդությունների վերահսկման եւ պրոֆիլակտիկայի եվրոպական կենտրոնի տվյալներով բոլոր դեպքերն ընթանում են առանց սիմպտոմների եւ թեթեւ ու մինչ այս պահը չեն հայտնաբերվել օմիկրոնի ծանր հետևանքներ կամ մահացության դեպք։ Նոյեմբերի կեսին հարավային Աֆրիկայում հայտնաբերված կորոնավիրուսային հիվանդության հարուստ նոր ենթատեսակը նախորդներից ավելի արագ է տարածվում ու մուտացիաների ենթարկվում։ Դրա տարածումը կանխելու նպատակով տասնյակ երկրներ, այդ թվում Հայաստանը, սահմանափակել են քաղաքացիների մուտքը հարավային Աֆրիկայից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հավանություն է տվել հետագայում համաճարակների կանխարգելման մասին միջազգային համաձայնագրի կնքման հարցով բանակցություններ սկսելու որոշմանը։ Ռոյթերզի տվյալներով համաճարակների կանխարգելման եւ դրանց դեմ պայքարի միջոցառումներն ուժեղացնելու նպատակով կառույցի անդամ երկրները պարտավորվում են տվյալների փոխանակումից մինչև հետազոտության արդյունքում ստացված հնարավոր պատվաստանյութերի դեղերի փոխանակում իրականացնել։ On pandemics. Լուրերի թողարկումն այժմին նախատեսել էր այսքանը, ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 20-ին։ Ցտեսություն։